Լուրեր լրատվականծրագիրն է եթերում, բարև ձեզ։ 2020 թվականի հունվարի 15-ից հանրապետության տարածքում մսի սպանդանոցային ծագման պահանջը պարտադիր է լինելու։ Կապանի մսի վաճառակետերի աշխատակիցները 2 օր է բողոքում են սպանդանոցի սահմանած գներից, ձեռնտու չէ։ Մանրամասները տեսանյութում։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի որոշման 2020 թվականի հունվարի 15-ից Հանրապետության տարածքում թարմ միս օգտագործող բոլոր ոլորտների համար մսի սպանդանոցային ծագման պահանջը լինելու է պարտադիր։ 3 հունվարի 15-ին մսավաճառները Մարզպետարանի առաջ հանդես եկան բողոքով։ Սպանդանոցում սահմանված գները ձեռնտու չեն։ 120 դրամ դրանը մեջտեղ, դա ձեր չի տալիս ոչ մեկին, ոչ ինձ, ոչ էլ հաճախորդն ծրարտին, ինքնարժեքն է բարձանալու, չեն կարողանալու վաճառել։ Եթե առաջներում ասենք միս վաճառում եք 3200 դրամ, հիմա ինքնարժեք պիտի բարձրանա միջոց 4000 դրամ։ Մեր մեքենաներով գնում էինք, բերում էինք, մենք սպանդանոց չեն ասում, թե չալնի, թողլնի, թող յուղերում սպանդանոց անեն, չերը սպանդանոց դե ընդեղից բերենք, մենք չենք ասում թող չալնի։ Մեքենան ամենապակաս 25000 ուզում ա, որ բերի հասցնի տեղ, նրանց հետո 20 ասեն թե 200 կիլովանոց ա, 25000 պետք է տամ իրանց, 3000 պետք է տամ իրանց մեքենային, որ բերի տաղավար հասցնի, հալա պլյուս մի 17000 է խալածելիքն ա տանում, հարմար չի էլի, որպեսզի մենք աշխատենք։ Կապանի մսի վաճառակետերի աշխատակիցները այնուհետև հանդիպում ունեցան Մարզպետարանի ներկայացուցիչների և սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Սյունիքի մարզային կենտրոնի պետի հետ։ Կողից հեշտ է երևում, բայց եթե թե բերեք, ոնց պիտի բերեն, դե ասա ժինջիլը կապած, այ հին գացուլ է բտուն կապած, դե գցի մեջը բերեք։ Այս պահին մարզում սպանդանոցային ծառայություններ մատուցում է միայն Գյուղարդ փակ բաժնետիրական ընկերությունը, մինչդեռ մսավաճառներն ասում են, սպանդանոցը միս չունի տալու, իրենք էլ այսօրվանից միս չունեն վաճառելու։ 300 միսը անում է 36000 դրամ, հիմա 36000 ես տվամ մենակ որտերի, 30000 տվամ, օրինակ մի հերու գյուղի վերան հասարան տեղ, 60000 է։ Չէ, մենակ վերելու հարցը հանել։ Չէ, վերելը չի դարտա, որպես որվելի, կոլեկտիվ չի դարտա, կոլեկտիվ անհնար է, ես որ ես նա ունեմ պարտում, ինքը չի կարում, ինքը մեկը չի կարում, չէ կարա բոլորը սա։ Պարոն Թադևոսյան, ոչ մի գյուղացի իրա ցուլը տանու չի տակեն բաշխատի, ասի հաջող քեզ, ասել ով իմ հայատումս ընկալու 1000 մանեթ, հետո էս էլ ժինջիրն է եկակիրի ծորում ճուր։ Հասկացա, հիմա մենք ունենք երկու խնդիր, մեկը տեղափոխություն է, մինչև տեղում սպանդանոցները կսկսեն աշխատել, երկրորդը որ դուք ասում եք կիլոգրամի 120 դրամը որ բաշխում են մոտ բաժանում, դա պետք է քննարկեմ բիզնես դաշնակցին, իրենց սպանդանոցները քննարկեն, հասկանան ինչպես է ծակելը։ Այստեղ խնդիրը առաջանում, ժողովուրդ, եթե սպանդանոց այդպես աշխատի, պարոն Խաչատրյանը ասեց, իր շրջանառությունը մեծանալու է, ինքը մտնելու ավելացված արժեքի հարկի դաշ, իսկ դա նշանակում է ավտոմատ 20% թանկացում։ Դեմեք ձեր ասած այդ ավելացված այդ 20%-ի մասին, ուրի ես խոսում, հիմա ի՞նչ տարբերություն 20%-ը սպանդանոցը, պիտի մուծե պետությանը, թե ալերը պիտի 20% ավել, փոխվուց հետո մսը 20% դեմ ծախե։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Սյունիքի մարզային կենտրոնի պետը նշում է, սպանդանոցը ծառայություն մատուցող կառույց է։ Ունենք Գորիսի համայնքում 3 կառուցվող սպանդանոցներից, որինց առաջնայինը 1.5 ամիս հետո երևի արդեն կունենա իր ավարտում տեսքը, լինելու է Տեղ գյուղում, Գորիս քաղաքում և Խնձորես գյուղում։ Լինելու է նաև Սիսիան համայնքում, Սիսիան համայնքինը կավարտի 1-1.5 ամիս հետո։ Արթուր Խաչատրյանն ընդգծեց, բակային մորթը իր հետ բերում է բազմաթիվ հիվանդություններ, այնպես որ այս որոշումը հոգուց սպառողի է։ Գրեթե 2 տարի առաջ մսավաճառները տեղյակ էին փոփոխությունից։ Բացի այն, որ սանիտարային հիգենիկ պահանջները չէր ապահովում, մենք ունեինք ինվազիոն ահագին հիվանդություններ, ֆինոզի, ֆաստելոզի, էխինոկոկի հետ կապված, մենք ունեինք բրուցելոզի, տուբերկուլոզի, լեյկոզի ինֆեկցիոն հիվանդություններից հետ կապված խնդիրներ, որոնք բնակության շրջանում աճում են։ Դրա համար այսօր այն դարձել է պարտադիր, որպեսզի մենք զերծ մնանք նման կարգի խնդիրներից։ Հանդիպման ընթացքում ներկաները վերջնական որոշման չեկան, մսավաճառներն էլ իրենց դիրքորոշումը չփոխեցին։ Մարզպետի խորհրդականն առաջարկեց առայժմ գնալ տուն և կրկին հանդիպել մի քանի օրից հետո։ Չեմ կարծում, որ առանձնապես տարբերություն կլինի մսի գնի հետ կապած, դա միանշանակ չի կարելի ասել դեռ։
Եվ կարծում եմ, որ ամենակարևորը անվտանգություն և առողջությունն է, և միսը մորթել սպանդանոցում, կարծում եմ միայն ինձ երաշխիք է, որ մենք կունենանք ավելի ապահով և անվտանգ միս։ Գյուղարտը նախկինում կառուցվել է մանր եղջերավոր անասունների մորթման համար, այսօր արդեն կարող են իրականացնել խոշոր եղջերավոր անասունների մորթ։ Թողան հայտը հայտ ներկայացնեն, այս վաղը չէ մի օր, այսին ժամին ես կամ միսա պետք։ Պատրաստենք թողա տանեն։ Միսը որ բերում է գյուղացին, բերում է անասնաբուժի թուղթը, որ իր անասունը հիվանդ չի, և գյուղապետարանի թուղթը, որ տվյալ անասունը իրանն է, գյուղացված չի։ Դրա հիմա վրա մեր բժիշկը նայում, անասունը նայում է, սկսում ենք մորթել, նորմալ է, սկսում ենք մորթել, մորթելուց հետո էլ պրոբա վերցնում, ստուգման համար։ Գյուղարտ Փակ Բաժնետ իրական ընկերությունը իրականացնում է հետևյալ ծառայությունները. Խոշոր եղջերավոր կենթանու մորթ 1 կիլոգրամը 120 դրամ, մանր եղջերավոր կենթանու մորթ գլուխը 3000 դրամ, բեռնատար մեքենայով կենթանու տեղափոխում 1 կիլոմետրը 1000 դրամ, սառնարանային մեքենայով մսեղիքի տեղափոխում 1 կիլոմետրը 300 դրամ, սառնարանում մսի պահպանում 2 կեր օրը 2000 դրամ։ Եթե գյուղացին չի ուզում բերի մեր մոտ մորթի, մենք ոչ մեկին չենք ստիպում, թե բերեք, կարողության որոշում կա դրա համար, որ միս պետք է մորթվի սպանդանոց։ Հունվարի 16-ին մսավաճառները իրենց դժգոհությունը հայտնեցին արդեն Գյուղարտ Փակ Բաժնետիրական ընկերության տնորենին։ Սպանդանոցի սահմանած սակագինը բարձր է, իրենք էլ միս չունեն վաճառելու։ Մենք մս խանութում ոչ չունենք, մս էդի կարևորը ենթա, որ ոչ տվեք տանիք ծախսի։ Ապրանք պեստը մորդի տորվ։ Մարդը ժգոլա վերպում, մենք կենթանի ապրանքում, կցի ժգոլում։ Այդ է որ ժգոլա պիրած, մսը դույավով չոնիս ծախս։ Մարդ կիլոմետը նա հազար դրա, մենք էդ մարդ ու մաշինացի է հեռազան։ Ժգոլա պիրած, մսը դույավով չոնիս ծախս։ Հարկային է փողը պիտտաս, լուսենի պիտտաս, տանը ամենք ես իրեք խոխավիք, եկեք մուկ աշխատիք, էն ժամանակ, որ ժամանակ որ Սիսյանի սպանդանոցն էլ գործե, գորիսին էլ գապանին էլ, ասինքս ծերասել ապ են ատուշկյան, որ այսօր գորիսում մս չի վաճառվում, պիտի գորիսես ինկա չտաղաստան է, պատետեն պատմության մեջ կիպելնելու չի։ Սպանդանոցը ինքը մենակ սպասարկում է կատարվում։ Ուղակի ասեք, բեներն է, որ գները մի քիչ հարմարացնեք մզը էր ձեզ էր, որ համ ծիզն է, համ մզը, մուկալ չկերի, ոզում շատ տակ, մուկալ ոզում մի քիչ քիչ տակ, որ մուկեր մեջ ի տրբարվըք։ Սասամար զրո է, զրո, մուկլրիվ տակը։ Մսի վաճառակետերի աշխատակիցները դուրս եկան առանց որևէ համաձայնության գալու։ Փաստացի ստացվում է, որ կատարված փոփոխությունից կրկին տուժելու է քաղաքացին, քանի որ մսավաճառների պնդմամբ ստիպված կլինեն առնվազն 200-ից 300 դրամով բարձրացնել մսի գինը։ Քաջարանի ծննդատունը ևս մտնում է այն բուժհաստատությունների ցանկի մեջ, որոնց ծննդօգնության ծառայությունների ֆինանսավորումը պետությունը կդադարեցնի։ Տիգրան Ղուկասյանն է զրուցել կենտրոնի բուժանձնակազմի հետ։ Մեր մանկավարձական բաժանմունքն է, ունենք հեծնիդյան պալատ, ակահավորված իր ամբողջ անհրաժեշտ պարագաներով, մեր ծնարանն է, հագեցած և վերազինված իր բոլոր սարքավորումներով, մեր նորասնային ինտենսիվ թերապիայի սենյակն է, իր բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, մեր մանկավարձական պոստն է, և դարձյալ մեր հեծնիդյան պալատը, երկրորդ պալատը, որտեղ ունենք ծննդկան 25 տարեկան։ Բժշկական կենտրոնի ծննդատան մանկաբարձ գինեկոլոգ Աշխեն Մարտիրոսյանը ներկայացնում է ծննդատան պայմանները։ Միևնույն ժամանակ տեղեկացնում, հունվարի 13-ին շտաբ ծննդալուծում են իրականացրել կեսարյան հատման միջոցով։ 40 շաբաթական հղի Մարգարիտա Մարտիրոսյանը բժշկական կենտրոն է դիմել նորմալ տեղակայված ընկերքի վաղաժամ շերտազատում, արյունահոսում ախտանիշներով, որոնք սպառնում էին թե մոր և թե պտղի կյանքին։ Դիմեցի Քաջարանի ԲԿ-ն, քանի որ թե պայմաններն են շատ լավ, թե ջերուցումը, թե սարքավորումները, ու ունենք շատ ուրشادիր հոգատար քույրեր, ու շատ-շատ շնորհակալություն բժշկուհուց, անչափ գոհ եմ նրանից, որ փրկեց եւ իմ, եւ բալիկիս կյանքը։
Մեր պարանն է ծնարանում օգտագործում ենք ծնունդի վարման երկրորդ փուլում, ճիքերի շրջանում, որը բավականին օգնում է մեր ծննդկաններին, բավականին հեշտացնում է ճիքերի շրջանը, բնականաբար հեշտանում է ծնդաբերությունը։ Իմիջալյոս տարածաշրջանում չկա նման մեթոդ, մենք ենք կիրառում միայն, որը բերվել է Եվրոպայից։ Ծննդաբերական ֆունկցիոնալ բազկաթոռները, նորածնային ինտենսիվ թերապիայի համար անհրաժեշտ սարքավորումները, կյուվեզը, նորածնային սեղանիկները կմատնվեն անգործության, եթե նախարարությունը վերջնական որոշում կայացնի դադարեցնել Քաջարանի բժշկական կենտրոնի ծննդատան ֆինանսավորումը։ Ծննդանում մենք ունենք երկու ֆունկցիոնալ շարժական մանկաբարձական մահճակալներ, ունենք դրանց համապատասխան երկու կատեգեի ապարատներ, որոնք ախտորոշում են, գրանցում են պտղի սրտի զարկերը, արգանդի կծկանքները, ծնդաբերության ընթացքում շեղումներ հայտնաբերելու համար դրանք շատ կարևոր անհրաժեշտ սարքեր են։ Օրենք նորացնի համար նախատեսված վերակենդանացման սեղաններ, մեկը ծնարանում, մեկը ինտենսիվ թերապիայի նորածինների պալատում եւ անհրաժեշտ դրան համապատասխանող բոլոր սարքավորումները, որոնք կարող են պետք գալ հիվանդների վարման, ինչպես նաեւ հիվանդ նորածինների վարման համար։ 2013 թվականին ծննդատունը եւ ինչպես նաեւ ամբողջ բժշկական կենտրոնը վերանորոգվել է, վերազինվել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի օգնությամբ։ Կանանց կոնսուլտացիայում հղիների քանակը բավականին ավելացել է։ Երկու տարվա կտրվածքով մոտավորապես 30 հղի ավելի է հաշվառվել նախորդ տարվա վերջին։ Ծնունդների թիվը աճել է 16-ով, հասնելով 46-ի։ Ուրախալի է այն, որ մեր մոտ ավելանում է, որովհետև պետք է մարզումել, ապահովել եւ ամրագրել բուժօգնության ապահովումը, որպեսզի կարողանանք ցուցաբերել նորմալ կարող բուժօգնություն եւ հիվանդների հոսք չլինի դեպի Երևան։ Մանկաբարձ գինեկոլոգ Աշխեն Մարտիրոսյանը, ով համատեղության կարգով աշխատում է նաև Կապանի ծննդատանը, նշում է, որ Քաջարանի բժշկական կենտրոնը համալրված է նաև ծննդօգնության կազմակերպման համար անհրաժեշտ բոլոր մասնագետներով. Մանկաբարձ գինեկոլոգ, նեոնատոլոգ, անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ Այս ամենին գումարենք նաև համագործակցությունը Կապանի բժշկական կենտրոնի հետ, համատեղ կեսարյան հատումներ, ինչպես նաև շտաբ բարձ ծննդալուծումներ։ Ելնելով տեղանքից, Քաջարանը գտնվում է, ինչպես գիտենք, սահմանամերձ գոտում, սահմանին ենք, Կապանից 25 կիլոմետր հեռավորության վրա, բնականաբար Կապան հասնելու համար առնվազն 30 րոպե, եթե ոչ 40 րոպե ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի մենք կարողանանք շտապ կարգող ծնդալուծում պահանջող հղիին տեղափոխել Կապան, որը կարող է խոչընդոտներ հանդիսանալ թե եղանակային պայմանները, թե հրատապ ծնդալուծում պահանջող եւ ռոպեներ պահանջող իրավիճակը, որը կարող է ճակատագրական լինել եւ հղի կնոջ եւ ապագա բալիկի համար։ Ուրեմն այսպես, մենք ունենում ենք ծնունդներ, այնպիսի ծնունդներ, որ գալիս են եւ առնվազն միջև 10-15 րոպե ծնդաբերում են, այսինքն կինը դիմում է ծնդաբերական գործունեության վերջում, առաջի շրջանի վերջում, որ մտնելով ծնարան միջև 5 րոպե կինը ծնդաբերում է։ Բնականաբար նման կինը, նման ծնդաբերողը չի կարող հասնել Կապան այդ կարճ ժամանակահատվածում, նա կծնդաբերի ճանապարհին մեքենայի մեջ եւ մենք ունենանք տարբեր խնդիրներ։ Սյունիքի մարզպետարանից տեղեկացանք, որ 2020 թվականի հունվարի 15-ի դրությամբ գրություն կամ առողջապահության նախարարի հրաման չեն ստացել այն մասին, որ Քաջարանի բժշկական կենտրոնի ծննդատան համար պետպատվերի տրամադրում նախատեսված չէ։ Քաջարանի ծննդատան հնարավոր փակման մասին տեղեկությունը իր հիմքերն ունի։ Ըստ մարզպետարանի, դրա հիմնական պատճառը տարեկան 150 եւ ավելի ծնունդ չունենալն է, իսկ մարզպետարանը ֆինանսավորման դադարեցումից հետո չի կարող լրացուցիչ ֆինանսական միջոցներ տրամադրել այդ ծննդատան գործունեության համար։ Առողջապահության նախարարությունից այդպես էլ չկարողացանք ստանալ հետևյալ հարցի պատասխանը. որոշումը ուժի մեջ մտնելուց հետո ծնարանային բլոկի գործունեությունը ընդհանրապես կկասեցվի, թե շտապ դեպքերի համար աշխատելու հնարավորություն կտրվի։ Եկամտահարկի փոփոխությունները տարեսկզբին ուժի մեջ են մտել։ Բոլոր գրանցված աշխատողներից համահարթ կպահվի 23% եկամտային հարկ, մինչև 150 000 դրամ ստացողների եկամտային հարկի ու աշխատավարձերի հետ կապված փոփոխություններ չեն լինի, իսկ դրանից բարձր աշխատավարձերին կգումարվի որոշակի գումար։ Մանրամասները տեսանյութում։
Հունվարի 1-ից եկամտահարկի փոփոխություններն ուժի մեջ են մտել։ Հարկային դաշտում գրանցված Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատողներից հավասարապես կպավի 23% եկամտահարկ։ Կապանի հաշվապահական հաշվառման գրասենյակում աշխատակիցների ու աշխատավարձի մասնագետ Սոնա Հարությունյանը նախ ներկայացնում է, թե ինչ կարգեր գործում մինչ փոփոխությունը։ Մասնագետի խոսքով մինչև 2020 թվականը եկամտային հարկը ուներ աստիճանական տեսք, այսինքն ավելի պակաս եկամուտ ստացող անձինք վճարում են ավելի պակաս տոկոսադրույք, քան ավելի բարձր ստացող Կոնկրետ մինչև 150 000 դրամ եկամուտ ստացողների համար դա 23% էր։ 150 000-ից մինչև 2 միլիոն դրամ եկամուտ ստացողների համար մինչև 150 000-ը նույնպես 23% էր, ավել մասինը արդեն 28%։ 2 միլիոն դրամից ավել աշխատավարձ ստացողների համար 2 միլիոն դրամը գերազանցող մասի համար 36% էր։ Այսինքն այդ ժամանակվա համակարգը այնպես էր կառուցված, որ պակաս եկամուտ ստացող անձը վճարի պակաս։ Մասնագետը նշում է նախկինում գործող կարգը ուներ սոցիալական ուղղվածություն։ Ինքը, այսինքն դիֆերենցված էր, ինչքան մարդացր աշխատավարձ է ստանում, բնականաբար մտածում էին, որ իր հարկային բեռը ավելի պակաս լինի, դրա համար 23% էր։ Ու այսպես էին մեկնաբանում, որ եթե բարձր է ստանում, նաև վճարի բարձր տոկոսադրույք։ Այդ առումով կարելի ասել մարդկանց մոտ այդպիսի տպավորություններ, կարող է եւ ճիշտ է, ես խաղեր չգիտեմ, չեմ կարող ասել, բայց ինքը ոնց որ սոցիալապես արդար էր։ Բարձր է ստանում, բարձր էլ վճարիր, սա նախկինում, իսկ այժմ Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատողներից հավասարապես կպավի 23% եկամտահարկ անկախ աշխատավարձի չափից։ Սոնա Հարությունյանը ներկայացնում է արդեն փոփոխությամբ եկամտահարկի չափն ու ստանալիք աշխատավարձը։ 100 000 հաշվարկային աշխատավարձի դեպքում տնօրինվող եկամուտը մինչև 2020 թվականը 74 500 դրամ էր, 2020 թվականի հունվարից հետո կմնա 74 500 դրամ։ Դա վերաբերվում է նաև 150 000 դրամին, որը նույնպես փոփոխության չի ենթարկվի։ Արդեն 200 000 աշխատավարձի դեպքում նախկինում 146 500 դրամ էր, հունվարից սկսած կլինի 149 000 դրամ։ 250 000 դրամի դեպքում եղել է 181 250, հունվարի 1-ից սկսած կլինի 186 250։ 300-ի դեպքում 216 000 էր, կլինի 223 500, ու այսպես շարունակ, կոնկրետ մի հատ էլ 1 միլիոնի դեպքում, օրինակ, եթե 702 500 դրամ էր, հունվարից սկսած կլինի 745 000 դրամ։ Այսինքն ըստ էության նրանց փաստացի տնօրինվող եկամուտը կավելանա։ Իսկ մինչև 150 000 ստացողների համար բնականաբար փոփոխություն չի լինի։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում բարձր աշխատավարձ ստացողների թիվը քիչ է, շուրջ 35%, իսկ մինչև 150 000 դրամ ստացողների թիվը կազմում է 65%։ Ասում է, նոր կարգը միտված է աշխատավարձների բարձրացմանը փաստացի եկամտի աճին։ Սրանով նպատակ ունեն պակասացնելու ավելի ճիշտ ստվերի ցանելու աշխատողների աշխատավարձը, այսինքն ենթադրվում է, որ այսօրվա դրությամբ աշխատակիցների ամբողջական եկամուտը չի, որ երևում է, որ սպիտակ դաշտում է, ու քանի որ այս եկամտային հարկի տոկոսադրույքը իջեցնում են, մտածում են, որ գործատուն ցույց կտա աշխատողի ամբողջ աշխատավարձը, ինչու, որովհետև գործատուն բացի եկամտային հարկից վճարում է նաև շահութահարկ եւ շահաբաժնի համար նախատեսված հարկ։ Իսկ թե որքանով արդյունավետ կլինի կարգը, ցույց կտա ժամանակը, խոսքը եզրափակում է մասնագետը։ Յուրաքանչյուր սպառող պլաստիկ տոպրակների վրա տարեկան ծախսում է մոտ 20 000 դրամ։ Ինչպես վերացնել դրանց վնասակար ազդեցությունը շրջակա միջավայրի վրա։ Այդ նպատակով մարդը կարիքի մեջ հասարակական կազմակերպությունը իրականացնում է բնապահպանական ծրագիր։ Մանրամասները տեսանյութում։ 21-րդ դարում պլաստիկի օգտագործումը ահռելի չափերի է հասել։ Այսօր ամբողջ աշխարհի բնապահպանների նպատակն է նորամուծությունների միջոցով կրճատել բնությանը հասցվող վնասը։ Այդպիսի ծրագրերից մեկն էլ մեկնարկել է Գորիսում։ Կրճատենք, վերաօգտագործենք, դառնանք բնության ընկերը ծրագիրն իրականացվում է Երևանում Բրիտանական դեսպանատան աջակցությամբ։ Ծրագրի հիմնական նպատակն է Հայաստանում մեկանգամի օգտագործման պլաստիկ տոպրակների օգտագործան կրճատումը։ Արդեն իսկ շատ մարդիկ են միացել նախաձեռնությանը եւ մենք շատ դրական արձագանքներ ենք ստանում գաղափարը ավելի տարածելու համար։ Հեղինակները նպատակ ունեն ընդլայնել բնապահպանական ծրագրերի ցանկը եւ աշխարհագրությունը։ Երկարաժամկետ արդյունավետության համար նաև շուկայի հարագուսումնասիրություն են կարել եւ փորձում են հրախուսել տեղի խանութներին, առաջարկել բազմակի օգտագործման տոպրակներ։
Մրցույթների եւ այլ ինտերակտիվ գործողությունների միջոցով նաեւ բաժանում են կտորից տոպրակներ, օրինակ մարդիկ կարող են բերել առնվազն 3 պլաստիկ շիշ եւ ստանալ 1 տոպրակն անվճար։ Թեթև եւ տարողունակ, ահա այսպիսի տեսք ունեն բազմակի օգտագործման տոպրակները, որոնց շնորհիվ կարող ենք դրական ազդեցություն թողնել եւ շրջակա միջավայրի եւ ինչու ոչ մեր սեփական գրպանի վրա։ Հասուն մարդը պլաստիկ տոպրակների վրա տարեկան ծախսում է միջինը 15-ից 20,000 դրամ։ Նախաձեռնությունը կարևոր եմ համարում, քանի որ սա ոչ միայն երիտասարդների խնդիրն է, այլ նաեւ բոլորիս, բոլոր ժողովրդի խնդիրն է, քանի որ մենք ինքներս գիտենք, որ պլաստիկը որքան երկար ժամանակ չի քայքայվում եւ ինչքան մեծ անհարմարավետություն է պատճառում։ Աստղիկը վստահ է, որ այս հարցում պետք է համարձակ լինել, ճիշտ որոշում կայացնել եւ օրինակ ծառայել շրջապատին։ Մեր աչքի համար շատ տհաճ է տեսնել տարիներով ծառերի վրա կախված տոպրակներ, գետնին թափված շշեր եւ նմանատիպ այլ տեսարաններ, որոնք չեն վերանում ցավոք սրտի, չենք հասկանում, որ ընդհանրապես մեկ հատ բազմակի օգտագործման տոպրակ ունենալով ինչքան մեծ գլոբալ խնդիր ենք լուծում։ Հրաժարվելով պլաստիկ տոպրակների օգտագործումից, մենք իհարկե չենք կարող նկատել շրջակա միջավայրի անմիջական բարելավումը, արդյունքը կուտակվում է տարիներով, սակայն բնության պատասխանը անշուշտ հաճելի կլինի բոլորիս համար։ Ծրագիրը իրականացնում է մարդը կարիքի մեջ հասարակական կազմակերպությունը Երևանում բրիտանական դեսպանատան ֆինանսական աջակցությամբ։ Այսօր տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիստի ընթացքում հիմնական շեշտը դրվել է սոցիալական ապահովության նոր համակարգի ներդրման վերաբերյալ առաջիկա ծրագրերի վրա։ Հանրապետական մյուս լուրերը տեսաշարով։ Մնացականյանը անհանգստացնող է համարում տարածաշրջանում կայունության խափանումը։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է զորամասից 85 տոննա ավիավարելիքի հափշտակման դեպք բացահայտելու մասին։ Նախնական մաքսային հայտարարագիր ներկայացրած քաղաքացիները պետք է շտապեն մաքսազերծել ավտոմեքենաները, պեկ։ Կառավարության շենքի մոտ հունվարի 16-ին անասնապահները բողոքում էին սպանդանոցներում մորդ իրականացնելու պահանջից, մինչդեռ Հայաստանի գործադիր իշխանությունը հաստատակամ է սանիտարական նորմերի խստացման ու սննդի անվտանգությանը ներկայացվող պահանջների պահպանման հարցում։ Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵԱԿ-ի առաքելությունը հունվարի 16-ին հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացրել Արցախի եւ Ադրբեջանի շփման գծում։ Միջազգային լրահոսից։ Մերձավոր արևելքում անարխիան եւ երկպառակությունները կավարտվեն, երբ տարածաշրջանից հեռանան ԱՄՆ զինված ուժերը։ Հունվարի 16-ին այդ մասին հայտարարել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, նա հավելել է, որ Իրանը շահագրգռված չէ էսկալացիայի հարցում, բայց կպատասխանի ցանկացած ագրեսիայի։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ավստրալիայում հրշեջները կրակից փրկել են հնամենի սոճիների միակ պուրակը։ Իրանն ավելի մեծ ծավալներով է ուրան հարստացնում, քան մինչև միջուկային գործարքը կնքելը, Ռոհանի։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը եւ Թուրք առաջնորդ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Սիրիայի եւ Լիբիայի իրավիճակը, ինչպես նաեւ Իրանում բողոքի ցույցերը։ Կանադան պահանջում է մանրազնին հետաքննություն անցկացնել նախորդ շաբաթ Թեհրանի մերձակայքում տեղի ունեցած ավիաաղետի շուրջ, որի հետևանքով զոհվել է 176 մարդ։ Համաշխարհային հանրությունը 2020 թվականին եւ հաջորդ տասնամյակներին կարող է բախվել հետևանքներով ավելի լուրջ էքստրեմալ եղանակային երևույթների, քան նախկինում։ Մարզական լուրեր։ Եվրասիական տնտեսական Միության անդամ երկրները ներկայացնող ֆուտբոլիստները հուլիսի 1-ից չեն համարվի լեգիոնական։ Այդ մասին որոշումը կայացրել է Ռուսաստանի Դաշնության սպորտի նախարարությունը։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Հունահռոմեական ոչի ըմբշամարտի Հայաստանի ընտրանին տարվա առաջին միջազգային մրցաշարին կմասնակցի 10 մարզիկով։ Չընդունեցի Բարսելոնայի առաջարկը, քանի որ դեռ շատ վաղ է Չավի Էրնանդես։
Կատալոնական Բարսելոնայի նախկին գլխավոր մարզիչ Էրնեստո Վալվերդեն հրաժարվել է կես տարվա ինչ աշխատավարձից։ Օդերևութաբանների կանխատեսմամբ հունվարի 17-ին սպասվում է ձյուն, 18-ին առանց տեղումների եղանակ։ Հունվարի 17-ի գիշերը ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 նիշով։ Լուրեր լրատվական ծրագիրն էր եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։Thank you.